Խաչիկ Եղոյանը մեծ պատասխանատվությամբ է ընտրում յուրաքանչյուր ցուցանմուշի տեղը։ Հայաստանի 100 եկեղեցիների դռները պատկերող լուսանկարները վաղը Գյումրիում առաջին անգամ են ցուցադրվելու։ Նախաձեռնության մեկնարկը տրվել էր դեռ մի քանի տարի առաջ։ Մտադրությունը Եղեռնի 100-ամյակին ընդառաջ 100 եկեղեցիների դռներ ունենալն էր։ Ունենք արդեն առաջարկներ Թեհրանից, Մոսկվայում սպասում են ախորքալակում, պետք է առաջավախքում, այսինքն պետք է շրջագայենք խնդիրը։ Ճիշտ է, ձոնել ենք 100-երորդ տարելիցին, բայց եկեղեցի դռներ են և գաղափարը ընդհանուր համազգային աղոթքն է, այսինքն մարդիկ, չեմ կարծում, որ մի մարդ դռների մոտով շրջելիս որևէ աղոթք իր մտքում չմրմնջա հայ ժողովրդի համար, իսկ համազգային միասնականությունը միշտ հաղթանակի է բերում։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված 100 տուր նախագիծը կշրջակայի Հայաստանի բոլոր մարզերով և ոչ միայն։ Ցուցադրության աշխարհագրությունն ընդլայնվել է, կան հրավերներ նաև արտերկրից։ Ոնց որ մեկը ինձ ներքին ձայնով ասել, որ պետք է 100 դուր նկարես և նվիրես 100-երորդ տարելիցին։ Եվ որտեղի դռները պետք է նկարենք։ Բնականաբար մեր պապերի երազած իրական և ցավոք նաև կորցրած սահմաններով իրական երազած Հայաստանի։ Այսինքն Հայաստանի Հանրապետություն, Ջավախ, Արցախ և Արևմտյան Հայաստան։ Լուսանկարիչ Ռուբեն Մարտիրոսյանի հետ նախագծի հեղինակ Խաչիկ Եղոյանը նկարել է մոտ 200 եկեղեցու տուր, արդյունքում ընտրվել է դրանցից 100-ը։ Հայորդաց տան պատկերասրահում վաղը կցուցադրվեն հենց այդ լուսանկարները։ Ցուցահանդեսին Շիրակի մարզը կունենա իր առանձին պատը։ Շիրակի մարզը ամբողջ մի պատը, հիմա ես էքսպոզիցիա ասվածն եմ անում և գունային առումով դժվար է լինելու դասավորելը, բայց պիտի Շիրակի մարզը փորձեմ առանձնացնել։ Շիրակի մարզ շատ ունենք, ունենք 7 վերքը Գյումրիից, ունենք Սուրբ Նշանը։ 100 տուր նախագծի ցուցահանդեսը Գյումրիում կլինի առաջիկա 10 օրերի ընթացքում։ Ապրիլի 24-ին ուզում եմ շեշտել անպայման, որ օգնությամբ և օրհնությամբ իմ կողմից շատ սիրելի մի քանի սրբազաններից մեկի, ձեր Շիրակի մարզի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աճապահյանի շնորհակալություն հայտնեմ և այս հրաշալի կառույցի տնօրեն Աստղիկին, որոնք հանձնարան այս գործը և բոլոր այն մարդկանց, ովքեր մեծ սիրով հիմա աշխատում են և փորձում ենք նկարները տեղադրել, որպեսզի վաղը գյումրեցիները գան և հաճույք ստանան։ Մարինե Տերբինյան, Արման Կասպարյան, Ուրագիծ։